si modlitce, tu není. Je to slikovance. A ty sami lidé jsme to nic za nás nelekali. Ale potom jsem nachal, že parole, že už jsem to tam dělal na parole. Mě bolor pašmám jsem nachal, ale nevím, hán, sám, go. Bolor on chatí. On chatí. Բանակ։ Ժողովուրդը բանակին պետք է դեր կանգնի։ Այստեղ աղբը, որ վերես լծեց իր գլխին, աղբը թափելով բանակի գեներալ դեպքում հետ։ Իսկ հիմա դեռ ժեխի և ցեխի կռիվագրում, նորի ժողովրդին հավաքում են։ Դե խոսացողներ ես մի բան։ Պարոն Մանուկյան, ինչ լուծում եք դուք առաջարկում, ինչ կարող ենք անել այս իրավիճակում։ Ովքեր է ժեխը բերել են դուք են գողին է ժեխի նաքեր պետք է մարդ։ Ապավինելով միայն ազգային մակ ու կենսագրություն ունեցող մարդկանց մտավորականների և նաև խելացի զինվորականների, որոնք բարակ ճանապարհին են։ Բայց մենք տեսնում ենք, որ ժողովուրդը այնուամենայնիվ չի ոտքի կանգնում։ Ինչն է պատճառը ձեզ։ Պատճառը, որովհետև այն նույն մարդիկ են, հարթակը վերցրել։ Նույն գարշանքը։ Ոչ մի տարբերություն, ոչինչ չի փոխվում։ Ես մարդկանց նպատակատվություններ չեք տեսնում։ Հա, մենք էլ ունենք, բայց որովհետև բոյկոտը լրիվ շարքի ցանված է, ինձ ոչ էլ մասնակցում ինքնությունը, բայց գոնեն ենք մեր ազգային գաղափարը։ Պիտի ասենք, որ երկիրից բռնած ազգված է, օդը, ջուրը, ընդերքը, որ ոչ մի բան ժողովրդին չէ։ 30 տարի կեղծ ծայրնացին սովորեցին, բայց ծայրնացին մասին ոչ մի իրավունք չէ։ Այսօր երրորդ համաձայնագիրն է ստորագրվելու ամենայն համաձայնագիրը։ Հաջորդ տոկոս 44-օրյա պատերազմում մենք հաղթել ենք։ Հայաստանի հպարտ քաղաքացի։ Այդպես 100% ես գիտեմ։ Դուք էլ գիտեք։ Պարոն Մանուկյան, ու մեկ սատարելու այս ընտրություններին, եթե այն իրականում կայանա։ Դե բոլորն են հիմա դա ասում, որ ժողովրդի ոչ։ Ասեմ նաև բան, ամեն մի սեր մի հատ ապացույց է պահում։ Ես ինձ անցած ճանապարհով ինչ ապացույց եմ ունենում։ Ես նոր ապացույց եմ ունենում։ Սասնածռերի հետ կապված էլ չեք ափսոսում։ Թե դայլ էիք արեց ժողովրդի համար։ Սասնածռերի հետ կապված ինչ։ Նկատուն եմ գործողության հետ կապված, Պարոն Մանուկյան։ Ասում եք ինչ արել եմ քաղաքացիների համար եմ արել, դա էլ էր մտնում էր ամեն։ Հիմա նույն բան, մեր ապստամբությունը ինչ արեց։ Հետաձգ ես ժամանակը պատերազմին։ Վախեցիք։ Հիմա կարծում եք մի նոր նման ապստամբության կարիք կա։ Նման ապստամբության կարիքն արդեն պրծվել է։ Աշվե հարդարներ է սկսել, եթե ինձ շարժանում է։ Մեկը մյուսը։ Մեկը մյուսը։ Հայաստանում գոլենքը չի գոլենք։ Արդարությունը որպես տանիք չէ դրեցիք մեր իշխանության մտան։ Այդ ամեն վերածվեց ավգյան ախորների։ Կար այդպես։ Հիմա ավելացում։ Պարոն Մանուկյան, 800 հեկտարի մասին խոսացողները ինչու հիմա չեն բարձրաձայնում նաև այս մեծ կորուստների մասին, հա, 75%-ը Արցախի չկա։ Ինչու՞ չեք խոսում, որ 800 հեկտարի շարունակությունը ստա է։ Ինչի՞ արդյոք ճիշտ չեք տալիս։ 800 հեկտարը չպատրվեց դրա համար ծայրը։